Գոռացի՝ արա բեսպիլոտնիկը վերևը, ոնց ես հրաման տալի, ասում է բանը, չես ուզում, սենց այդ ես իրա դեմքը տեա տպավ, սենց ֆռա, չես ուզում, մի գնա, հետները դուռը փակեց, երեխեք էդ պայն էդ տևել է մի երևի մի 20 վայրկյան, լցվում են ավտոն, իմ տղեն եկավ իմ ավտոյի դեմով անցավ, դուռը բացի, ասի՝ Արման, չու արի կողս, պա մենք տղեքով իրար հետ ենք, ախպեր, ասի, տղեքից ինչքան տեղ կա, Արմանն ու ոնց որ Արմենն էին էդ պա, օ, ինչքան տեղ կա, արեք իմ ավտոն, չէ մենք սաղով իրար հետ ենք, լցվանք կուզովը, ինքը այդ պահին սպաս բանը, լցվանք ոնց որ տենց արագ, լցվանք կուզովը, շարժվան, ես շարժվա հետևից, ինքը շարժվավ ուղիղ ասֆալտով գնաց սառերի տակով, մենք բաց հելնում ենք սարը, հելանք սարը, դզվեցինք ու Բաժանորդագրվեք Իրավաբան.net-ի սոցիալական հարթակներին հետագա նորություններին տեղեկանալու համար։